Ոնց որ ձեռի բաց ափի մեջ ելնենք։ Իդեալական տեղը պրիցելի համար։ Որ ուզենան 3-ից մի վայրկյանում կխփեն։ Լավ, հանգստացի, Ժիրո, ոչ մեկիս էլ չեն խփի։ Այդ մարդն ուզում է իր $1 միլիոն աշխատի։ Կաշխատի հետո կխփի Արշակ։ Մեկը մյուսին չի խանգարում։ Խելացի մարդը իր հետևից վկաներ չի թողնի։ Ահա։ Երեմ, կարող է պատահի դու ուրիշ օբյեկտ էլ ունես, սխալ օբյեկտի մոտ ենք եկել։ Չէ, Արշակ, չունեմ։ Չեմ հասկանում, խի չի զանգում այդ տղեն, ամար 10 րոպե անցել է իր ասած ժամանակից։ Ես որտեղից իմանամ։ Լսում եմ։ Ես ուզում եմ փողերը տենամ, Երեմ։ Դու հիմա մեզ տենում ես։ Հա, փողերը։ Ամպերի մի վարկյան։ Ժիրո քեյսը տուրից։ Փողը քեյսի մեջ է։ Իսկ քեյսն ինչպես տեսնում ես ձեռքիս է։ Բացեմ փողերը տենաս։ Չէ, կարիք չկա։ Հիմա լսի ինչ ես անում։ Փողը մտնում ես շենք, այնտեղ մի քիչ առաջ ես գնում մի հատ վայրո կա, քեյսը դնում ես դրա վրա ու դուրս ես գալիս։ Բա նոթբուքը։ Դու փողը կթողես այդտեղ։ Դուրս գնաս շենքից, կնստեք մեքենայում ու կգնաք մինչև փողոց։ Այնտեղ կսպասեք իմ զանգին։ Իսկ եթե ընթացքում իմ մարդը կգա ու այդ քեյսը կբերի իմ մոտ, եթե ամեն ինչ նորմալ եղավ։ Ես կզանգեմ ու կասեմ, թե որտեղ է նոթբուքը։ Ես կարող է ինձ լոխի տեղ ես դրել, արա։ Ես ինչեր ես խոսում։ Այդ իմ պայմանն է։ Ուրեմն ոչ մի փոխանակում էլ չի լինի։ Գնացինք։ Դրա մի րոպե, Երեմ, ինչ է եղել։ Էն է եղել Արշակ, որ մեր անծանոթ բարեկամը ուզում է, որ փողերը թողեմ իրան, ու դիմացը ոչ մի բան չստանամ։ Մի րոպե, չեմ հասկանում ինչ ես ասում։ Արշակ, նա ուզում է, որ ես մտնեմ շենք ու փողը թողեմ ներսում։ Իսկ հետո երբ նա կվերցնի քեյսը ու կհամոզվի, որ մենք իրան չենք խաբել, կզանգի ու կասի, թե նոթբուքը որտեղից վերցնենք։ Բա տենց էլ պետք է ասեր, որովհետև իր մոտ ոչ մի նոթբուք էլ չկա։ Գնացինք, մենք ստեղ էլ անելիք չունենք։ Սպասի, Երեմ, ախր մտածել է պետք։ Մտածելու ոչ մի բան չկա, Արշակ։ Ես այս պայմաններով փոխանակում չեմ անի։ Գնացինք։ Գնացինք։